Հայաստանում իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Արտահայտ խորհրդանական ընտրությունների անցկացման հարցը մնում է արդիական։ Այն կանցկացվի այս տարվա հունիսի 20-ին։ Նախկին իշխանություններն էլ ձգտում են, ինչ գնով է լինի կրկին գալ իշխանության։ Սակայն քաղաքացիների մեծամասնությունը դեմ են ինչպես ընդդիմադիրների, այնպես էլ նախկին իշխանությունների, Քոչարյանների ու Սարգսյանների կրկին իշխանության գալուն։ Երևանի փողոցներում անցկացված հարցազրույցի ժամանակ շատերը միաձայն ասել են, որ ընտրությունների ձայն կտան միայն Նիկոլ Փաշինյանին։ Դուք հետ լավ գիտեք, որ ժողովրդի 90%-ը մոտավորապես կապիտալիզմն է ուզում։ Ում որ ժողովրդի 90%-ը ուզում է, գնում էր հետևից։ Նրան ընտրվում։ Որովհետև շատ լավ բաներ արեց սա ազգի մեր։ Այո։ Արդեն դիրքորոշում ունեք։ Այո։ Ունենք։ Գախնիկ չի դասեք։ Փաշինյան միանշանակ։ Հիմնավոր է։ Հիմնավորը դուք էլ լավ գիտեք, որ չենք ուզում հիները գան։ Քան բան։ Մասնակցելու եմ անպայման ընտրելու եմ Փաշինյանին։ Ինչու՞։ Ինչու՞, որտեվ ես վստահում եմ իրան ամենաազնիվ, ամենամաքուր, այս ինչ որ ասում են լրիվ սարկեցին իր գլխին, ինքը երբեք հայ ժողովրդին չէր դավաճանի, դավաճանողներն էլ մենք գիտենք արդեն։ Սիվիլնետի սուրենավանցիները պատասխանել են, թե արդյոք մասնակցելու են խորհրդարանական արտահերտ ընտրություններին, եւ որ քաղաքական ուժին են վստահում, եւ որին ոչ մի դեպք չեն ընտրի։ Այո։ Մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը միակ ղեկավարը ինքն է, միակ ճիշտ ինքն է։ Նրան եմ ես մի քիչ կոպիտ գալիս, նրան եմ բալետանում ես, ուրիշ ոչ մեկին։ Հա, ոչ չկա։ Նիկոլ Փաշինյանը։ Հա, էլի։ Իսկ որ ուժին ոչ մի դեպքում ձայն չեք տա։ Հիներին, հիներին կյանքում չեք տա, ոչ միայն ես, այլ բոլորը։ Դուք ինչ կարծիքի եք։ Ես էլ։ Հա, նույնն էլ ինքը ասի։ Ամսին սա։ Նույնն էլ ես եմ ասում։ Փախոր կորչի։ Հա, հինը։ Հիները ինչեր են արել, ինչեր չեն արել, դե հիմա կարիք չկա ասելու, սախսել գիտենք։ Ուղղակի պետք չի էլի։ Սիվիլնետը հարցում է անցկացրել նաև Հրազդանում։ Լրագրողի հարցին շատերը պատասխանել են, որ վստահում են միայն երկրի վարչապետին։ Նիկոլ Փաշինյանին բարձա։ Իսկ ո՞ն ոչ մի դեպքում չեք ընտրի։ Վազգեն Մանուկյանին։ Ոչ, նախկիններ ներկան։ Հա, եթե ուժ կլինի, ուժ լավ են, ընդրանք վստահեն։ Որ ուժին ոչ մի դեպքում ձեր քվեն չեք տա։ Սրանցից ոչ մեկին չեմ տա։ Ո՞ն նկատի ունեք։ Ասենք անցան նրանց նախկիններին ոչ մեկին չեմ վստահում։ Հենց եմ միկվա քաղաքական ուժին եմ ես վստահում, ուրիշ ոչ մեկին։ Արմավիրի մարզի գյուղերում կատարած հարցազրույցի ժամանակ Արմլուրին գյուղացիների շատերը ասել են, որ իրեն ձայնը կտան միակ ներկայ իշխանությանը։ Ոչ մի բան էլ չի փոխվի մեր։ Հələ իթալով ավելի վատացել ենք։ Ավելի վատացել ենք, սնանկացել ենք ահավոր ձևի, վարկերը, տոկոսները իրար հետևից։ Ես մեռնեմ Փաշինյանին, իրեն տղին, իրեն բալի ոդը պատեմ, որ իմ թորը Ղարաբաղ մեռնելու Շուշիի պատերազմի շրջափակման մեջ բունկերներում մեջն էլ է, որի երեխեն այդ օր չստորագրեր, իր երեխեն էլ անհայտ կկորեր։ Նիկոլ Փաշինյան։ Ինչու՞։ Մավիր են դրենք։ Արթուր Վանեցյան, Ռոբերտ Քոչարյան եւ Արթուր Բաղդասարյան, ինչ արի Հայաստան։ Վանեցյան։ Վանեցյանը ով է։ Ինչ արի։ Ինչ արի, ինչա կտե։ Հին մարտա էլ է թալաներին, գերերին։ Ինչ արի այ բալաջան։ Նեն մարտին դրեք, որ Հայաստանը կարքին կա։ Փաշինյանը մնա, քանստե մե ուրիշ էլ։ Սերժը նստավ, ինչ արեց։ Քանդեցին, կերան էս երկիրը։ Այսօր Հայաստանի քաղաքացիների միակ ցանկությունն է, որպեսզի նախկին իշխանությունները, Ղարաբաղյան հանցավոր կլանի ներկայացուցիչները այլևս երբեք չգան իշխանության, քանզի դա կբերի երկրի կործանմանը։